Ցանկացած ոչամիտ իշխանություն, առավել ևս ժողովրդավարության բաստիոն իշխանություն, նման հանրային պրոտեստի պայմաններում հրաժարական է տալիս գնում։ Նման հանրային պանջի դեպքում, որ իրենց առաջարկած օրակարգը լեգիտիմություն չունի, երբ իշխանությունը խաբել է եւ այդ խաբելու վրա բռնվել է, այդ դեպքում հրաժարական է տալիս։ Այս իշխանությունը, քանի որ ժողովրդավարության հետ առնչություն ունի, հասարակությունից իրականում կտրվել են, իրենք այլ ոչ են։ Հիմա դա նաև ավելի սրվեց հենց վերջին հունիսի 3-ի իրադարձության ժամանակ, երբ ժողովրդավարական իշխանությունը 5 հատ նռնակ գցեց որդի վրա։ Դուք որ տեսնեք մեր ընկերներից գաղափարակից մարդկանցից մեկը հիվանդանոցում պարկածել ու տեսակցել է, պատկերացրեք իր խնդիրը, քիթը ջարդված լինելը չէր, ունքերը բացված լինելը չէր, ճակատի վնասվածքը չէր, այլ բժիշկների խնդիրը, որ իրենք հազիվ իր կյանքը փրկել են։ Մենք խոսում ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացի մասին, խաղաղ ցուցարարի, ով այդ պահին ոչինչ չի արել, ուղղակի ներկայ է գտնվել Պշան Դեմերչյան հարվածում, իր մոտ եղել է նաև թոքի տռում, որտեղ կողոսկները նենց են ջարդել, որ դա նաև թոքին է վնասել։ Հիմա այդ տեսակը մեզ համար ամենաթանկ, որովհետև մեր հոգիները չեն փառավորվում, երբ ոստիկանների ձեռից մահակներ են վերցնում, մեր հոգիները չեն փառավորվում, ոստիկանական մեքենաներ են այրվում, մեր տեսակը եւ մեր պայքարի տեսակը ուրիշ է, մենք խաղաղ ճանապարհով առանց նման իրավիճակի հասնելու ենք, առանց նիկոլ Հայաստան իրավիճակի, եւ թող մեր հայրենակիցները վստահ են դրան, որովհետև այո, մեզանից յուրաքանչյուրի համար մեր հայրենակցի առողջությունը ավելի թանկ, այդպես է մեր գաղափարը, այդպիսինն է։ Մենք այն տեսակը չենք, որ արագ, եթե մինը կարելի ասել շեղում է իրավիճակից, արագ, ինչպես 18 թվականին էին ասում, ասեն, ինքը սադրի չէ, ինքը մեր հետ կապ չունի, բայց միաժամանակ է ոգևոր են խաճալեր են, ասեն, գնա ոստիկան քաշիշ, սա չի մեր տեսակը։ Կներեք իհարկե, բայց ներողություն եմ, ես ձեր հարցի պատասխանը չտամ, ու այս այն ինչի պայմաններում իմպիչմենտի գործիքը ինչ խաղաղ ճանապարհով հեռացնել եւս մեկ միջոցներից, խաղաղ ճանապարհով կարող է եւ չհասնի դրան, իդեպ դա էլ հաշվի առնել, որովհետեւ իրավիճակը այնպիսին է, որ դուք չեք կարող ասել խաղը ինչ կլինի, վաճը միսոր ինչ կլինի եւ հանրային ինչպիսի արձագանք կլինի, բայց իմպիչմենտը գործիքներից է, այո, սանադրության նախատեսված է, այո, սա է։ Կներեք, դուք խոսում եք, օրինակ ձևակերպում եք օգտագործում, ասում եք նման խոսակցություններ շատ կան եւ այլն, ես նման խոսակցություն չեմ լսել, ես նման խոսակցություն չեմ տեսել, ես նման հակասություն չեմ տեսել, ասել, որ կարող է լինել տարաձայնություն այն հարցերի վերաբերյալ, որոնք առաջին քաշել, այն է, Արցախը երբեք չի կարող լինել Ադրբեջանի կազմում, Հայաստանի քուրքացում տեղի չի ունենալու, Հայաստանը լինելու է ուժեղ, արդար, սոցիալ-տնտեսական կայուն վիճակով, այդ տեսանկյունից ո՞նց եք պատկերացնում լինի տարայնություն։ Մենք նոր բացահայտեցինք, որ նույնիսկ մեր հասարակության 95%-ից ավելին չունի դրա վերաբերյալ տարաձայնություն, ոչ նման տեղեկություններ չունի։ Եթե դուք նման տեղեկություններ, եթե նման տեղեկություններ դուք ունեք, փոխանցեք, քննարկեք, ես նման տեղեկություն չունեմ։ Սիրո, սահմանադրությամբ է նախատեսված իհարկե առաջին վավերապայմանը առնվազն 1 տարի պաշտոնավարելն է, որից հետո այդ գործիքը ակտիվանում է։ 1/3 կողմից նման նախաձեռնության ներկայացումն է զուգահեռաբար պարտադիր վարչապետի թեկնածուի առաջադրմամբ։ Բայց ես հետևյալը առաջարկեմ, ինչպես նաև գործընկերը, ընկերը Իշխանը Սաղաթելյան նշեց, դրա մասին դեռ վաղ է խոսել, որովհետև նորից եմ ասում, դուք մայիսի կես կպատկերացնեք, որ ժողովրդի կողմից սիրված իշխանությունը իր ժողովրդի դեմ 5 հատ նռնակ է գցել ու 3-ի։ Դուք դա չեք պատկերացնում։
Հետևաբար դեռ մինչև օգոստոս ժամանակ կա, դեռ բազմաթիվ ակցիաներ կան, դեռ բազմաթիվ հանրահավաքներ կան եւ մեր հանրության բողոքը տեղ հասցնելու բազմաթիվ միջոցներ կան, միշտ ապրեք։